Բարին են ձեզ, սիրելի հեռուստադիտողներ։ Շաբաթը անցավ և մենք կրկին հանդիպում ենք։ Այսօր ես ունեմ զարմանալի մի հյուր։ Առայժմ չեմ ասի անուն ազգանունը, ասեմ, որ այդ մարդը ծնվել է Երևան քաղաքում 1932 թվականին։ Մինչև հիմա ողջ եւ առողջ է եւ աստված տա, որ ավելի երկար ապրի, որովհետև ես կարծում եմ, որ այդ անձնավորությունը մեր բոլորիս հարստությունն է։ Իմ ձեռքում հիմա երեկոյան Երևան թերթն է։ Այս թերթը մի քանի հատ ես ունեմ, պահված իմ արխիվում, պահել եմ, որովհետև իմ մասին, ժամանակին իմ ներկայացման մասին տպագրվել է։ Զարմանքով իմացա, որ այդ անձնավորությունը, որին հիմա ձեզ կներկայացնեմ, երկար տարիներ աշխատել է երեկոյան Երևան թերթում, այսինքն անմահացրել է Երևանը։ Ավելի լավ է ինքը պատմի այդ մասին։ Եվ այսպես, իմ հյուրն է, ես այդպես իրենք ասեմ, վարպետ, իր գործի վարպետ, լուսանկարիչ Ռաֆայել Համբարձումյան։ Վայրեք, երեկոն բարի։ Նախ ուրախ եմ, որ դուք կաք, ուրախ եմ և շնորհակալ եմ, որ չմերժեցիք և եկաք իմ հաղորդմանը։ Ձեզ նախապես պետք է ասեմ, որ եթե խոսեմ ձեր կենսագրության մասին, մի քանի հաղորդում պետք է դրա մասին խոսենք, որովհետև շատ ծավալուն թեմակա ձեր անձի մասին խոսելու, քանի տարի եք աշխատել, որտեղ եք աշխատել, ինչ մրցանակներ եք ստացել, ինչ գրքեր եք տպագրել, կարծում եմ այդ նյութերը հեռուստադիտողը կարող է քաղել և ինտերնետից։ Այսօր ես շատ կուզենայի, սիրելի Ռաֆայել, խոսել ձեր Երևանի մասին։ Ինչպիսին էր ձեր Երևանը, ինչպես եք մեծացել, ինչպես եք ապրել, որտեղ եք քայլել, որտեղ եք սիրել ձեր ընկերների հետ հանդիպել։ Եվ այսպես դուք ծնվել եք 1932 թվականին։ Ամենավատ տարին էր։ Ինչու՞։ Սոյ, ես մանկությունս սովն եմ տեսել, որտեղ այդ պատերազմի մի որ հայրս 39 թվականի, որ երկրորդ համաշխարհային պատերազմը սկսեց, մայորի կոչում ուներ, պատերազմ հենց որ սկսեց, վերցրեցին իրեն տարան, խորդ մայրս էր, ռուս էր, ու նա մի տղա ուներ, երեք եղբայրներ ենք, ես 8 տարեկան էի, եվ ուղղակի 10 տարեկան հայրս զոհվեց Կերչում 43 թվականին, մայրս իր երեխան վերցրեց, գնաց Ռուսաստան, ես մնացի իմ փոքր եղբոր հետ, և մեծը ես էի, պիտի եղբորս նայե, մեծացնե և ինքս է։ Եվ կերակրեիք և ձեզ և իրեն։ Երեք երեխաներ էին, երեքներ գնացին պաշտպանելու հայրենիքի համար, մեկը մինակ վերադարձավ 45-46 տվին, են էլ իլվալիտ, ինչ ասեմ, շատ դժվար բան է, մինչև ես հուշ չունեի, որ կմեծանայի կամ ինչ-որ բան կլինեի, կրկրեի։ Որտեղ էիք ապրում այդ տարիներին։ Ամենակենտրոն տեղը շուկայից են Մաքսի փողոցը, որ կա հիմա Վանի շենքն ա տեղը, մեր հին շենքը քանդեցին, Հայկոպի շենքը սարկեցին, հետ նույն շենքի տեղում մենց տեղում։ Սեփական տներ էին։ Սեփական, մի սենյականս տուն ունենք, ու դա էր։ Եվ ասեմ, չեմ մարում, դա անցյալ անգամ ունեմ, որ Բերլինի հաղթանակն էին տոնով, ժողովրդը ուրախանում են, ես շատ տխրեցի, ճիշտ ասած, հիշեցի իմ մանկությունս, դժվարություններս, թե ոնց եմ մեծացել այդ օրերին։ Իսկ Ռաֆայել, այդ թվականներին սով էր, սով 100 գրամ մինակ հաց էին տալիս, այներ պետք է շնորհակալել ասել Ամերիկայի պետության, որ հաղթանակից հետո Սովետական Միության հետ միացավ, սկսեց սննդով օգնել։ Լավ, իսկ փոքր Ռաֆայելը,
Այդ տարիներին, այդ դժվար տարիներին ինչպես կարողացավ, եթե հակիրճ ասեք, պատմեք, Երևան քաղաքում ինչ գտակ, ինչ արեցիք, որպեսի ձեզ եւ ձեր եղբորը կերակրեիք։ Ինչ էի անում։ Ոչ մի գողության բանի, ոչ մի մարդիկ գողություն, մողություն չեմ արել։ Էլի փոքր ցած մի սեղանի փողոցում դրե, մարդիկ ինչ որ գործարանից բան էին բերում, ծխախոտ բան դրել էի, տանում էի վաճառքի։ Տալիս էին ինձ, ասում են, այսքան կվաճառես, այսքանը քեզ կտանք, այնքանը բան։ Տանում էի 2-3 օշեմ, մի բան վաճառում են, քյուս բեր, մի բաներ, ոչ։ Այսինքն ինչ էլ մնար, ինչ էլ մնար, հաց մի բան էդ էլ։ Այդ ձևի մեծացել եմ, որ դպրոցում սովորում էի։ Իսկ դպրոցը որտեղ էր? Աբովյան դպրոցը, հենց հրապարակի կողքը, կինոյի որ շենքը որ կար նայրի։ Դե հիշում եմ, դպրոցը մի անգամ գնում էի, երեխաները սկորին հանում էի, մի 30-40 երեխա սառը մաղացե, որ տուն չուներ, կրիշում էին ապրում, երեխաներին նոսիկո սկորին գալի տանում էին, սա մրսելեն մաղացե։ Դպրոցականներ։ Հա, փոքր երեխեք էին, տուն տեղ չունեին, լցմունդ էին յոլա գնում, ու սառեր էին գիշերը, դպրոցի ժամանակ էդ տեսա, ասում, մասմեր ես լավ եմ, լավ ինչ որ տուն ունեմ։ Հա, բացի մարջուր եմ, ես 8 տարեկան աշխատանքին չեն ունտան։ 10 տարեկան, 12 տեն ֆոտոկոմբինատում, ասում ախր մենք իրավունք չունենք քեզ աշխատանքի ունտունեմ։ Այսինքն դուք գնացիք ֆոտոկոմբինատ աշխատելու։ Այո, ֆոտո տպելու եւ այդ եւ այնպեսի բացվեցի տպագրության 10 րոպեում, ոնց որ մեքենայի նման ֆոտոյի տպում չէին հավատում, 10 րոպեում 100 հատ լուսամետարի տպում։ Իսկ ո՞նց դուք սովորեցիք այդ, ինչպես, ո՞նց ստացեք։ Ես ուրեմն միջև այդ ուրեմն բանը 40 հայերենական պատերազմը որ վերջացավ, ես ընդունվեցի մի հայկ կար, հայկ Բոյաջան կար, նրա եղբայրը լուսանկարիչ էր, կար բուլվարայից պիտի գար Հայաստան։ Սա ինքը մեքենա ուներ։ Անունը հիշեք։ Թորքոն Բոյաջան։ Ահա։ Այդ ուրեմն այդ դա միակ մարդն էր, որ սովետական միության մեջ ավարտել էր Գերմանիայի ֆոտո ինստիտուտը։ Ոչ մի նկարի սովետական միության մեջ ինստիտուտ չկար ֆոտոյի։ Այդ մարդն էր, ուրեմն եկավ Երևան, եւ ես ընկա նրա ձեռք, այսինքն այդ իր եղբոր միջոցով ինձ տարավ իր մոտ, որ ասեց ինքը, որ ձեռքով շատ լավ նկարում է։ Որպեսի սովորեցնի մասնագիտությունը ձեզ։ Հա, ֆոտո լուսանկարչություն։ Ծիծաղեց 8 տարեկան, ասեց ես վեսնեմ դրան, ի՞նչ անեմ, 10 տարեկան, ի՞նչ պիտի նայի անի։ Նա հետո մի տղա, մի աղջիկ ուներ, ասես լավ, որպես իմ տղայիս նման ինչ որ խղճի բանով վերցրեց, բայց գալիս էին նախաճաշ, ինքը ինքն էր մեկ-մեկ իրա նախաճաշեց, ինձ նախաճաշ անում գործի ժամանակ ռաֆիկ։ Իսկ սկզբից ձեզ սովորեցրեց լուսանկարել, թե զուգահեռ, թե տպագրել։ Չէ, լուսանկարել, ամեն հերթակը, ցածրից, բակա, հենց ամենակարևոր լուսանկարության մեջ ռետուշն է, որ ջերով նշարներ երկում է։ Սա մի ամիս չկար, որ իր մոտ աշխատում է, նայում է, մստում է մոտիտով նեք ինչ-որ բան արել։ Ասում եմ, Վարպետ ջան, տուրե ես էր անեմ։ Ասեց, այ տղա, որ նորեկ մեկ է զուրի տղա։ Տվեց պասպորտին նկար, մի հատ ասեց արփորձի, ցույց տվեց, ասեց, այս, այն, այս ջնջի են, ջնջի ես բան արա, մատիտով դե ձերքիս բանը ունեի, նկարչական մի բան ոչ ունեի։ Շնորհքը։ Հա, շնորհք ունի։ Դեսով ասեց, բան, պեսով հետո կամաց-կամաց դրեց արդեն ռետուշանել արա։ Սկսեցի ռետուշանել, ռետուշից հետո լաբորատորան, մտնում էր հետես լաբորատոր, ասում էր, ահա, այս նկարը տենում ես, այս նկարը պետք է սենց ծառել, կամ այսպես տենպել, պիտի մարդը պոզայի մեջ լինի, այսպես պիտի լինի, որ հետարքիր լինի, ոչ թե վեկալես պասպորտի նկարի նման տպա։ Այսինքն դասական, դասական դպրոցում այդպես ինձ հետ ու մի բան որ սխալ էի անում, գլխի սենց կամած բաներ խփում էր, ասում է, դու այստեղի փինաչիների նման պիտի չլես, դու իմ աշակերտն ես, դու ինձ նման պիտի լաս։ Հա, ասում է, Վարպետ, ինչ որ շնորհակալ եմ, բան ամեն ինչ անցավ, այդ սաղ տարիները արդեն որ սկսեցի մեկ-մեկ արդեն ինձ թույլ էր տալին միջև նկարել,
Արդեն որ մի 5 տարի արդեն իր հետ ուրա։ Իսկ ինչ խցիկով էիք նկարում այն ժամանակ, եթե հիշում եք։ Անի մեծ յաշիկներով, յաբանի ապարատներ, բացում եմ 1 2 3 ու փակում եմ կրիշկեն բանով այդ կասետի հետ բանով, բայց պլոնկայի նրա 10 տարի աշխատեց Գերմանիայից բերած իր բոլոր թղթով նիգատիվները, բաները պլոնկային։ Իսկ ձեր լաբորատորիան, որտեղ դուք աշխատում եք, որտեղ էր գտնվում այդ ժամանակ։ Բանի Մաշտոց փողոցի Երևան ծննդաբերականի, Մարգարյան ծննդաբերականի դրա դեմ դիմացա։ Իմի որ բան սարքել են ֆոնտաններ, բաներ։ Այո, այո, այո։ Այդ դրա հենց պրոսպեկտի վրա է այդ պավիլոնը։ Այո, դրա 10 տարի դեր աշխատեցի երեկանից։ Պաստորեն ձեր այդ պատանեկությունը եւ այն անցերը ամբողջ անցերը կենտրոնում։ Այո, Մարքսի փողոց, պրոսպեկտ եւ Աբովյան դպրոց։ Այո, այդ սա իմ աշկի առաջ էր քանդվում, սարքվում, բարակամանց կամանց, հա Երևանը սկսում էր որ լավանար։ Ոնց եք, լավ եք։ Հրաշալի դեմքեր եմ տեսնում Դալիճում, եւ բարեկամներ, եւ Facebook-յան ընկերներ, եւ հերուստատեսության աշխատողներ, մի խոսքով, սկսենք։ Ընկա բեմ, Գեղեցկուհի Մետաքսա Սիմոնյանը թեքվեց, տեսավ ինձ, երկար նայեց, զարմանքը չկարողացա փոխել, դուք ով եք։ Բարին են ձեզ, սիրելի բարեկամներ, ձեր հետ է Արթուր Էրբակյան, եկեք զանգահարեք, ինձ շատ դժվար ճնշել եմ ուսերին։ Սիրելի բարեկամներ, Երևանը սիրողներ, հայաստանցիներ, այս անգամ հանդիպում ենք Պասադենայի Boston Court հիասքանչ դահլիճում։ Սիրով սպասում եմ ձեզ։ Տոմսերի համար կարող եք զանգահարել 818-818-0101 հեռախոսահամարով։ Դուք իմ հաղորդումների ժամանակ տեսել եք, որ իմ սեղանիկին դրված են տարբեր լուսանկարներ, տպագրված Երևանյան լուսանկարներ։ Հաղորդումը սկսվելուց առաջ, երբ որ վարպետը նստեց սեղանի մոտ, նայեց լուսանկարին, ասեց, լուսանկար չկա, որ ես տեսած չլինեմ, կամ ես նկարած չլինեմ, կամ ռետուշ արած չլինեմ։ Այսինքն ինձ հնարավորություններ չտվեց վարպետը, որպեսզի ես տամ հնարավորություն իրեն որևէ նկար ընտրի եւ խոսի այդ լուսանկարի մասին։ Այնպես որ հիմա այս բոլոր լուսանկարները ձեր առջև են։ Կապ որևէ մեկը, որ ձեզ ծանոթ չէ։ Այ հենց այս չէ, հենց ծանեն ծան առաջին նկարը փակ շուկան այս ֆոտո, այս նկարը որ կա։ Այո, այո։ Հա։ Սա բացման օրը նկարել եմ ամբողջ բան։ Այստեղ գեղեցիկ արլամետներ են։ Վարպետը այս հաստափոր կներեք խոսքիս համար, բայց իսկապես հաստափոր գիրքը 600 էջանոց, ծանրությունը էլ չեմ կարող ասել, կոչվում է Հայաստան Լոս Անջելոս, սրա մասին էլ մենք մի թեթև խոսենք, բայց հիմա շարունակենք Երևանյան մեր զրույցը վարպետի հետ։ Դուք Բոյաջանից հետո, երբ որ վարպետություն սովորեցիք, աշխատեցիք։ Չէ, աշխատեցի կինոստուդիայում։ Այսինքն Բոյաջանից հետո գնացիք կինոստուդիա։ Կինոստուդիա 2 տարի աշխատեցի, գնացի բանակ։ Իսկ ինչու գնացիք Բոյաջանի մոտից։ Չէ, դե աշխատում եք։ Չէ, որտեղ արդեն ուզում էի փող աշխատել, ինչպես ասած, արդեն 15 տարեկան էի։ Այո։ Միջև այդ, հա, գնացի կինոստուդիա, կինոստուդիայից ուրեմն Դատերյանի վրա գտնվող 5 կինոստուդիայի մասին է։ Այո, Դատերյանի վրա է Արտուշա Ջալայանը օպերատորներ, նրա աշակերտը ընդունվեցի։ Ու ինքը տեսավ իմ շնորհքի նկարչական բանով, նշանակեց ստուդիայի
իրան կինոստուդիայի լուսանկարիչը։ Համնայ իրան է օգնում, համնը է օգնում։ Որ գնում ենք սյոմկայի, իր այն օգնություն է, իսկ նրա ֆոտոների անում ու ճոկում են ռեկլամի համար ամեն ինչը բան։ Ու այդպես բացվեցի կամաց-կամաց, դից բանակ կանչեցին, զորակոչում եղավ 52-ից 53 տիվը գնացի ծառայություն։ Հենց առաջի օրն ամբողջ ուրեմն բանում զորամասում դիվիզիայի նկարիչ նշանակեցի թերթի, ուրեմն հետո նկարներ էի տալի հայկական այդպես բանը թերթի համար դիվիզիայի։ Որտեղ ծառայեցիք? Գրոզնոյում 3 տարի։ Իսկ եթե միջև ծառայությունը մեկ հարց եմ ձեզ տամ, կինոստուդիայում, երբ լուսանկարում էիք, դուք կհիշեք, ասենք, որ ֆիլմերի ժամանակ էր, որ դուք լուսանկարներ արեք։ Ասենք, երկ առաջի երկ առաջի սիրո մասին երկ։ Արտուր Շահջալայան ինքը օպերատորներ, ես իրա օգնական էի աշակերտը։ Կարծեմ ռեժիսորը Երզնկյան եւ Լայրտ Վաղարշան, եթե չեմ սխալվում։ Երզնկյանը վերջում է դես, որ երեկոյան Երևանում է իմ մասին հոդված գրեց։ Ումն սեղանից կա այսպիսի ինձ նվիրեց սա, մեր հաղորդմանը նվիրեց Ռաֆայելը, այս լուսանկարը ունի պատմություն, այս լուսանկարը հավանել է ժամանակին Կարեն Սերոփի Դեմիրճյանը, այն ժամանակ Հայաստանի Կոմկուսի առաջին քարտուղարը։ Ես այդ պատմությունը գիտեմ, բայց կխնդրեմ, որ Ռաֆայելը ինքը պատմի հակիրճ այս լուսանկարի պատմության մասին։ Դեմիրճյանը ասաց, ուրեմն գիրք պետք է սա 80 թվականներ տեղեկատու Հայաստանի մասին։ Այո։ Ուրեմն 200 էջանոց փոքր այսպիսի չափսով գիրքեր տունն է հենց այդ գիրքը։ Այդ ժամանակ էր գունավորի Հայաստանը չէր կարողանում, ուրեմն Մոսկվան պետք է տպագրեր պոլիտիստատը, հատուկ Ռաֆիկ պետք է լավ գործեր բանանենք, որ տպագրի սա մնա մեր գրքին։ 3 հոգի գրողներ էին նշանակել, ես պետք է լուսանկարներ կատարեի։ Մի խոսքով այդ ամբողջ նկարները գիրովական, լեննական շրջել եմ մի մեքենայով ամբողջ Հայաստանը նկարեցի, Երևանը չէի կարողանում նկարել, որտեղ ես մի անգամ կյանքում տեսել էի, որ Երևանի այս ֆոնը կարմիր արևամուտքը բանը դառնում է, որ Երևանը բոլորին ուրիշ տեսք ունի։ Մի օր գնալու տենց մի քանի անգամ հա ուրեմն մի տարի ուղիղ հետևեցի այդ ոչ օրվա բահը գտնելու։ Աշխատանքից տուն է գալի, ծմերվա ժամանակ ջուն էր գալիս, բայց հետո տեսա, որ Երևանը մուտքը ասի բացված արարատը։ Եկա նորից հետ, գնացի ապարատը վերցի, գնացի մոնումենտ բարձրացա, ասի պիտի լուսանկար մոնումենտից է կարել։ Այո, շա մոնումենտից ան նկարված։ Ուրեմն ացացա բերեցի բանը լինգով ապարատես, որ նոր էի ստացել բանից, Կենտկոմի հրատարակությունից, թե չէ սովորական փոքր այդ ապարատներն էին։ Դες սրանք տնական տան լուսանկարչական ապարատներ են։ Ուրեմն երկու կադր կարողացա անել։ Սա մի հատ գունավոր արեցի, մի հատ սլայդ, մի հատ նեգատիվ նկարեցի։ Ու ուրախացա, տեսան, որ եթե սա այս նկարչուստան սպիտակով տեսնում եք, ձունն է, եթե նկարեի, որ ձունը չլիներ, սա սևանում է, սա ասենք բաներով էլ չեր երում, խառնում է, սրա ամբողջ գեղեցկությունը ես սպիտակության ձուննա։ Եվ շա, որ բերեցի Դեմիրճյանին ցույց տվին, ես նայեց, ասեց Ռաֆիկ կարաս տամ մի հատ էլ մեծ նկարես բանը, մեծ ասնես իմ կաբինետի համար, ասում են ինչու՞ չէ, բայց դե պիտի Մոսկվա ուղարկեք, բանանենք, որ տպագրեն։ Ասում ես կարա մի հատ փոքր, չէ, ասես լավ, մի խոսքով արեցի մի հատ փոքր, տվեց իր կաբինետում, կախեց, չանցավ մի 6 ամիս, քաղաքի գլխավոր ճարտարապետը տեսել էր այդ նկարը Դեմիրճյանի կաբինետում, բայց քաղաքի գլխավոր ճարտարապետն է, բայց քաղաքի գլխավոր նկարը չունենամ իմ կաբինետում,
Ասի, եթե կունենակ, ասի, ինձ քաղաքի գրանցումից պետք է հանեք, նորի դունը։ Բա ոնց դե, ասի, որտեղ Դեմիրճյանը ասել է, եթե Ռաֆիկ, այս նկարը որևէ մեկի մոտ տեսնեմ, քաղաքի գրանցումից դուրս կգաս, էլ ինձ մոտ չգաս։ Էլ Երևանցի չէ։ Երևան չէ։ Չէ, ասում եմ, կամ նեգատիվը դուր ինձ մոտ ես պայեմ, կամ ասես այս երկուսից մեկը։ Իսկ ո՞վ էր ճարտարապետը այդ պահին, հիշում եք։ Ջիմ Թորոսյանը։ Ջիմ Թորոսյանը։ Անցավ ժամը, տեսը, որ անցավ այդ 6 ամիսը զանգ տվեց, ես ասի, վերցրեց զանգ տվեց, բայց Կարեն Սերոպիչ ոնց չէք, ոնց չէք խոսեցին, բան, հենց նկարի անունը տվեց, էլ այնպիսի խոսք ասեց, սա տրուպկին միանգամից դրեց։ Ո՞նց եք, լավ եք։ Հրաշալի դեմքեր եմ տեսնում Դալիճում, եւ բարեկամներ, եւ Facebook-յան ընկերներ, եւ հերուստատեսության աշխատողներ, մի խոսքով, սկսենք։ Ընկաբեմ Եղեսկուի Մետաքսա Սիմոնյանը թեքվեց, տեսավ ինձ, երկար նայեց, զարմանքը չկարողացավ, ասաց՝ դուք ո՞վ եք։ Բարի ձեզ, սիրելի բարեկամներ, ձեր հետ է Արթուր Էրբակյանը և զանգահարը ինձ շատ դժվար հիշող համարելություն։ Սիրելի բարեկամներ, Երևանը սիրողներ, հայաստանցիներ, այս անգամ հանդիպում ենք Պասադենայի Boston Court հիասքանչ դահլիճում։ Սիրով սպասում եմ ձեզ։ Տոմսերի համար կարող եք զանգահարել 818-818-0101 հեռախոսահամարով։ Ես թերթում հենց այդպես հասարակ այդ գործերը, սա փողոցի անցումնալ, շենքերի լվացքներ, նատոչիդես, հազար տեսակի կենցաղային, կենցաղային բաներ, ճանապարհի, ասենք, այդ բաների գետնի ասֆալտի լուկերի բերանը, որ բացային նլում ավարյաններ, բաներ են նպատահում, ու ես հանկարում եք Քաղսովետի նախագահ Ռաֆիկ էր, բան ամեն անգամ էր անունը խայտառակես անում։ Ո՞վ էր այդ ժամանակ Քաղսովետը։ Հասրացյաններ միանգամեր։ Դա ասում եմ, մեր միակատեսանք ասում եմ, ինչ անեմ ասում եմ, ասի դե բաց է, գիշերով մեկենան գալի չտենում, ընկնում ճարտում սպանում են, բատը գող անում են ինչ-որ այդ Պետրոսյանի ժամանակ էր արդեն այդ բան, գողանում են բանի պղինձի, բանի տրելոբուզի, գծերը անջատում տանում են էր բանը սա։ Մեր այդ մանդր գործերը ամբողջ ֆոտոյը, որ անում ենք, այն մեծ գողեր, որ կան անունով Բերդում, որ նստած էին, ասում են հոդվածը ինչ կան, ինչ ուզում եք գրեք, բայց մի նկարեք, որտեղ նկար որտենում են, այս հիա Պողոսն ալատես, էլ ես են կարտան։ Ու իրենց եթե հանկարծ որևէ մեկին նկարում ենք, թե ինչի համար նստած, ինչ է եղել, բրծակ, հենայան զակոնի այդ բանը ոչնչանում էր։ Ռաֆայել, դուք լուսանկարել եք շատ անվանի մարդկանց, հիմա… Եվ անվանի, եվ գողերին, եվ ավազակներին, կարգ հանգարողներին, ամեն ինչ… Ես ինչ հարց եմ ուզում ձեզ տալ, այդ դու բնական է հնարավոր չէ թվարկել, չէ, այդ բոլորներ չեք հիշի, իսկ կա որ մարդն է, որին ու որ լուսանկարել եք, որ… Եվ ձեր առած աշխատանքից եք շատ գոհ մնացել, եւ որ ինքը ձեզ որպես անձնավորություն շատ հետաքրքիր է եղել։ Օրինակ ասեմ, ես գիտեմ, որ մրցանակ եք ստացել Գուրգեն Ջանիբեկյանի լուսանկարի համար, Քոչարի լուսանկարի համար, եւ իսկապես արվեստի գործեր են այդ երկու լուսանկարը։ Իսկ ձեր համար դրանք են, թե կա ուրիշ մի լուսանկար։ Շատ այնքան նկարներ կան, որ ես չունեմ իմի, բայց պատմական թանգարաններում, Երևանի պատմության թանգարաններում իմ նկարներից կան Ավետիք Իսահակյանը, Ամերիկայի հայտնի գրող, որը եկել էր Երևան, Ավետիք Իսահակյանի հույժն էր,
Զանգ տվի, գնացինք, նկարեցի, բա, այդ նկարներից մեկը հենց հիմի պատմության Ավետիք Իսահակյանի թանգարանի սրահում գրված է, որ դուք եք հեղինակը։ Ես չեմ, բայց ես ծախել եմ նեգատիվս իրենց։ Հա, այդ ուրիշ բան։ Ծախել եմ, իրանք ունեն եւ դրե օգտագործել են։ Իսկ հիմա ձեր այդպես, եթե մտաբերեք, ձեր որ դուք իսկապես շատ եք հավանել ձեր աշխատանքը, մեկը կամ երկուսը, որը կարող է։ Հենց այդ նկարը Ավետիք Իսահակյանը շատ լավ նկար էր, որ ես նեգատիվը չունեմ, իրենք ունեն այդ նկարը։ Իս Ջանի Բեկյանինը, Ջանի Բեկյանը, որ իր տղեն տեսավ այդ նկարը, Կարենը, ասեց պապան, ասեց կյանքում իսկական ինքն ասեց, իսպիսի բնավորությունը բնավորությունը ասեց, իսպիսի նկար չունի, իր մայից է ինքը տեսավ, ասում է, սա եւ այստեղ Ամերիկայում ցուցահանդեսում առաջի ուրեմն 80 բալն էր ամենաբարձրը, 80 պլուսը 4 նկար ստացա առաջի 2002 թվականին Փասադենա քաղաքում, այո, ստե բան Փասադենայում, այո, Փասադենայում 4 նկարի համար 4-ներ այդ բարձր գնահատականի ստացա։ Դուք բացի անհատներից նաև նկարել եք ամբողջ Երևանը, չէ՞։ Պաստորեն շատ հայտնի է, ասում եմ, չէ, մարդկանց եթե թողնենք մի կողմ, այսինքն գործարան, մանկապարտեզ, դպրոց, բացում, փակում, փողոցներ, մի այն բան ասեմ, ավտոգործարան, ավտոպայստային գործարան ունեմ, որ մեքենաների Մոսկվիչի դետալները սարքում ու արկում է։ Դա Երազ գործարանն է։ Երազը հենց երեկոյան Երևանն է նշանակեց այդ անունը, ուրեմն առաջ իմացանք, որ այդ գործարանը բանում նոր բան են բացում, Երևան գործան, ինչ պետք է տնեն երեկոյան Երևանը այդ անունը բանային, որ Երևանը երազել է դարավ այդ նոր Երազը, հենց այդ մեքենան էր, որ այդ գործարանը գնացին նկարեցի, բան հիմի որ արդեն այն ժամանակ, որ աշխատում թողարկում էր Մոսկվայից դե մոտորը բանը ստանում են, հավաքում էին, որ մեքենայերը արտադրում էին, բայց ասիկան Երևան քաղաքի ամբողջ պատմությունը եւ դուք իրար հետ մեծացել եք, սերտաճել եք եւ դուք այդպեսի գործարան, այդպեսի շինարարություն չկա, որ ասեն Կարապի լիճը պիտի սարքի, Երևանի լիճը ՆԱՏՕ այս համալիրն ակառուցում տո չիդես են արվում են ռավիկ գնա նկարի, որ վաղը միշտ իմանան այստեղ պիտի կառուցվի այսինչ բանը։ Ռաֆայել, քաղաքի որ մասն եք սիրել, ասեն քայլել, հանդիպել, շրջել, ամենաշքանետարքիր էր Աբովյան փողոցը, ամբողջը ծայրի ծայր, ծայրի ծայր, դեկուսին մի հարգանի շենքեր կային, հետո առաջ, հետո կամաց կամաց չորս հարգանի շենքեր էին կառուցվում, արդեն քաղաքատիպ քաղաք էր կարբոնց են նմանվում, դե կար այն ինչպես էին ասում, մի մարդ կար, որ անցու դարձին ծաղիկ էր նվիրում, Կարաբալա, Կարաբալա, հիմա կարծեմ նրա արձանն են դրել դրած բանում։ Իսկ դուք տեսել եք Կարաբալա։ Այո, ես ինքս իր հետ շատ եմ բանալել եւ նկարել եմ իրան, այդ մարդը չգիտեմ ինչ, ոչ թե ասում են գիշ ժապան, ինչ գիշ, խելոք մարդ է, շատ շարդուած ինքը, ամեն ծաղիկ էր բերում, բեսնում արդեն տանում էր, ասենք դե ռեստորանում բանում մի բաժակ բան, այդպես գնում էր, որ անձեր կացում։ Պաշտոնը տեսեք, մենք Երևանի մասին երբ որ խոսում ենք, ավելի շատ հիշում ենք լավ բաները, բայց բնական է, ինչպես են բոլոր քաղաքներում տեղի ունեցում դեպքեր, այո, ցավոք սրտի, օրինակ ես հիշում եմ, ասենք երբ 70 թվականին փախավ գազանանոցից Վովա Փիղը, այդ դայերը ունեմ նկարած։ Դուք լուսանկարել եք դա։ Գազան այդ տանգ, որը մեծ բաներ զորամասից բերեցին, այդ խիղճ ճանասունի պատին դեմ արին, որ չէին կարում, ինչ էին անում, չէր կարող, կատաղած էր, դեմ արին խփեցին այդ փիղին,
որ բան է։ Այսինքն ականատեսը եղել եք տեսել։ Այո, մասնակցել եմ։ Ես որովհետև այդ պահը չեմ տեսել, բայց ես Մասիվի ձորի բարձունքից այդ ժամանակ ես այնտեղ էի գտնվում ապրում, երեխաներով իջել ենք այդ ձորի վերևից, նայում ենք, լավ չէր երևում այդ ամեն ինչը, բայց մեզ համար շատ զարուրելի էր փիղ և վերևից տեսնում ես ամբող, բայց ինչ է կատարվում, դու չտեղյակ չես։ Այդ Միասնության պողոտայի վրա Իվան գազանոցի աշխատող կար, որը պահում էր իրեն, Իվան էր կոչում ռուսեր, եւ դա դրան նանից հետո ասել, գիտեք ինչ եղավ, այդ իվը ոտքով դան սպանեց Իվանին, հաջորդ փիղը, երբ որ դերեցին, այո, ուտես մահացավ այդ մարդը։ Երևան քաղաքին կարոտում եք շատ, ես գրքերի արդեն 2-3 տարի մեկ գնում էի, ես գրքերի համար, որ նկարներ անեի, որոշ բաներ, ինչ որ ունեի, բայց ասենք նոր շենքեր էին, նոր բաներ էին սարքե, տասական 2010 թվին գնացի, 2005 թվին գնացի գիրքը տպագրելու, եւ շատ փոփոխություն կա, շատ։ Օրինակ մարդիկ բողոքում էին ինչ որ բնակիչներից, որ սենց անենց, բայց ինչ հոյակապ փողոցն սարքե, հոյակապ շենք, ասում են փող չունենք գնանք ապրելու։ Հա, բայց շենքը մարդիկ սարքում են, ասում են աշխատի գնա ապրի, այն ոչ թե այն ժամանակ պիտի քաղցով է քեզ ծերի փող։ Հա, հատկացնում էր Սովետ միության ձևն էր, հատկացնում էր։ Ձեր սիրած շինությունը այն ժամանակվա շենքը, ամենա որն եք սիրել, հավանել։ Չէ, գիտեք ինչ կա, երկու տարբեր Թումանյանի ճարտարապետի բանով ոչով որ կնաս Թամանյանի։ Չէ, ձեր հավանած շենքն եմ ես ուզում իմանալ, որն եք հավանել։ Հիմա նորը, օրինակ Կասկադի շենքը, օրինակ այդ որ սարքեցին, դա ոյակապ մի տերիտորիա որ զբաղացրեց քաղաքը, մի սարդ էր դա, բայց 4-5 տարի տևեց դա, մինչև որ վերջացրին, այդ հիմա ես տեսնում, բայց առաջ ասում են ինչ է, բան չկար, այս սար էր, ոչ մի բան, այդ սարը դարձին բնակար բաներ, անտար էր, բացանվել, այո, սարքեցին մարդիկ, ճատը մեր ժողովուրդը ստեղծագործող քարից քարի վրա ծառ ատանգում, ոչ թե հող, այլ քարի վրա քարի։ Իսկ հին շինություններից որն եք հավանել, հին շինություններից։ Հին շինությունները, օրինակ Գառնին, օրինակ ես հիշում եմ Երևան քաղաքի մասին եմ խոսում։ Հա։ Ասենք դուք աշխատել եք, ես գիտեմ, Աոքսի շենքում, այդ շենքը հավանել եք։ Աոքսի շենքը շատ ճարտարապետական շատ բաներ, բայց հետո երեկոյան Երևանը տեղափոխվեց բանի Ստեփան Շամյանի քարե շենքը, որ կար մի 4-5 տարի, որ ասեմ, այդ 10 տարվա մեջ երեկոյան Երևան թերթը մի քանի տեղ էր տեղափոխվում, հաստեղից ընդեն։ Դուք բացի երեկոյան Երևանից, կասեմ, արվեստ ամսագրում եք աշխատում։ Այո, այո, Բայանդուլի։ Մի սերունդ կա, որ չի տեսել, իր ձեռքը չի վերցրել, ահա, նորից իմ արխիվից է արվեստ ամսագիրը, այս ամսագրում տպվում է թատրոնի, երաժշտության, կինոարվեստի բոլոր նորությունները, եւ բնական է այդ քննադատական հոդվածները զուգորդվում են նաեւ լուսանկարներով, եւ կարծեմ ձեր լուսանկարներից պետք է որ շատ տպված լինի արվեստ ամսագիրը։ Ես մի համար իրենց աշխատակի արտասթիկային աշխատակիցն էի Բայանդուլ ներքնբաղի։ Որտեղ էր արվեստ ամսագիրը այդ ժամանակ։ Մաշտոց փողոցի վրա։ Կինոնայրի ներքև, անկյունային մասում։ Զարմանալի շենք, այդ անկյունում առաջներում եղել է Կոշիկի սրահ։ Այո։ Այդ անկյունում Կոշիկի սրահ, հետո արվեստի ամսագիր, Թատերական գործիչների միությունը տեղավորվեց այնտեղ, չէ՞։ Այո, այո։ Ես այսպեսի մի հարց տամ, դուք լինելով վարպետ, լուսանկարիչ, ձեր սերունդի քաղաքի լուսանկարիչներից ում աշխատանքը կհամարեք լավ կամ կգտնեք, որ պրոֆեսիոնալ է եւ արժանի է վարպետ կոչվելու։ Տիգրան Լևոնյանը աշակերտ էր Խանդիկյանի մոտ,
ես աշակերտ էի Բոյաջանի մոտ։ Այդ ժամանակ, երբ Բոյաջանը շատ նեգատիվ էր ունեմ, ռետուշ տանում էի Խանդիկյանի մոտ, ռետուշ էր անում, վերցնում բերում էի մեն։ Մենք տենց ծանոթ էինք արդեն բանով, երիտասարդ ժամանակ։ Իսկ աշակերտներ ունեցել եք դուք։ Պահել եք, երբ որ արդեն լուսանկարիչ էինք աշխատում, պահել եք։ Այո, ունեցել եմ երկու։ Թերթում դե աշակերտ պիտի թերթում, եթե գպատեմ Արտաշես Քալանթարյանին, գիտեք։ Իհարկե։ Դրա հետ իմ աշակերտ ուրեմն, ես ընդդեմ չեմ լինում, Արտուշ Ջալայանը լավ ասեց, ես երիտասարդին վերցնեմ, գնամ այդ բանը նկար, այսինքն գերավեստական ոչ մի ես չէ, պիտի նկարեր այնպես, որ չիմանային։ Սա ապարատը, այսպիսի ապարատ Զենիտը վերցնում է, գնում է կանգնում է հանցագործին, որ բենզին են ծախում, նավթ են ծախում, կողմնակի հայրենիքին ու հայրենիքի հետ շրջանում, կանգնում է, որ նկարի, իսկ Արտուշ Ջալայանը ավելի բանը, Ջալայանը չէ, Քալանթարյանը, Արտաշես Քալանթարյանը, Արտաշես Քալանթարյանը հերոյ է կանգնած ու նայում է։ Սա որ մոտիկ կանգնում է, բռնում են ապարատ, տալիս են գետնով, ջարդում են, երկու հատ էլ լավ սիլա են տալու, բան ոչմ ծեցում են, նորինքը որ մոտիկ կանգնում է, մի սիլա էլ ինքն է ուտում։ Այսպես խաղացանում է, հետո որ իմանում են թերթից են բանեսկում են, բայց ծեցը կերել է։ Այդ արդեն այդ փորձը, դա բայց կգնաս հանցագործին կանգնես, ասես ես քեզ նկարեմ։ Բացեի, բնի հերը ցելո օբյեկտիվ տնես, որ հակու նկարես, որ չի մանանակ էլ նկարել, հետո որ բերես ապացուցես, այս մայի ժամանակ դու այսպես գործեր անում։ Ռաֆայել, ես միշտ իմ հյուրերին հարցնում եմ, ինձ հետ ակիր է ձեր կարծիքը, ով է երևանցին, դա ինչ է, տեսակ կամ ձեր բնութագրումը երևանցու, որը կլինի։ Երևանցի, որը սիրում էր իր հայրենիքը, մնում էր, ես օրինակ կյանքում չէի պատկերացնում, որ ես կգտնվեմ Ամերիկայում, բայց պատահական բան եղավ, կյանքը այդպես բան որ եղավ։ Երևանցիներից ոչ մեկը մտադիր չէր իր հողից դուրս գալ, ամբողջ Երկրագունդում ինչքան հայ կար, ասում եմ, գալիս էին հազարավոր մարդիկ Երևան ապրելու համար։ Եվ այդ ժամանակ քանի այդպես բաներ ունենք, նկար նավերով, բանով գալիս էին այդ բաներ։ Մեր մտքում հայ Երևանցին դուրս չէր գնալ։ Երևանցին Երևանը սիրող է, ուզում է Գյումրիից լինի, ուզում է Կիրովականից լինի։ Եվ պարտադիր հարց, պարտադիր պետք է հարցնեմ, ձեր սիրած տրանսպորտի միջոցը Երևան քաղաքում։ Տրանսպորտը ամեն այն ժամանակ, մենք խոսում ենք այն ժամանակվա մասին։ Ես օրինակ սկսել եմ տրանսպորտը մոտոցիկլետից, Հեծանիվից։ Հեծանիվից։ Որ երեկոյան Երևան թերթում աշխատում էի, մեքենայ պետք ունենալ, որ շրջես, գնաս, վազես, բերես, ամբողջ։ Որոշեցի մոտոցիկլետ առա։ Ու իր մեքենա էր, 10-15 րոպեում գնում է Սևան, լողանում է գալիս է Նախաճաշի։ 120-ի բանոց մի բավական։ Ճանապարհներն էլ ազատ են ժամանակ։ Գնում գալիս է խմբագրի, ուր ես բան ասի, գնացի լողացի։ Որտե՞ղ Սևան գնան։ Բայց մենք քեզ ենք ման գալիս ես բանը, ասում եմ խնդրեմ ի՞նչ է եղել, ասում գնա ես ինչ բանը նկարի շուտորաբե, որ տեսի։ Իսկ տրանսպորտից չեք օգտվել հասարակական։ Չէ, բանը հասարակական օգտվում է, միշտ ասենք մի որ բան, այս որ մտածեք այդ առա, նայից հետո Զապարոժից առա, այդ բանի Զապարոժից հետո ինչ է մի Ժիգուլին, Ժիգուլին որ դե հերթ է, դե չեն տալի, օրինակ ես ճերած արդեն Կարեն Սերբոյ չէր նայում, չեկայի ոչ են բան, դիմում էի գրում, ճերածը անմիջապես հերթից դուրս տալիս էին, 2-3 տարի օգտվել։ Դե վերջնաշով դա ձեզ նաև աշխատանքի համար էր, պետք որպեսի ամեն ինչ արագ կատարվեր։ Այո, որպեսի գնայի, բերի, գայի, հասցնեի, ամեն ինչը, առավոտ նկարում էր, ասում էր վաղը պետք է տպագրվի, նկարում ես հետո մի շորվա համար։ Կոմունակ միս թերթերը, դա օրական 2-3 նկար էին տալի,
ու վերջանում վերջացնում են։ Իսկ մեր այդ մի 20 հատ ամեն մի թերթում նկար էր տպագրում։ Ես մինակ չէի կարողանում հասցնել։ Ցավոք սրտի, մեր եթերաժամը աստիճանաբար եւ եկավ եւ հասնում է իր ավարտին։ Բարեկամներս, շնորհակալություն։ Այո, դուք ասեք ձեր խոսքը։ Հին տարիների հիշողությունս էսպես բերեցիք այսօր, անցավ մեր ժամանակը, շատ շնորհակալ եմ, թարմացանք, ոնց ասած, մի փոքր հիշողությունս, մանկությունս հիշեցինք մեր Երևանը։ Ես էլ ձեզ եմ շնորհակալ։ Ամեն մի լուսանկար, որը պահպանել է վարպետը, հավատացեք, մերն են, որովհետև դա մեր պատմությունն է։ Եվ շնորհակալություն կրկին վարպետին, որ այդ ամենը փոխանցել է մեզ, մենք էլ ձեր հերթին, մեր հերթին կփոխանցենք մյուս սերունդներին։ Դուք էլ կիսվեք ձեր լուսանկարներով։ Ալբոմների մեջ ձեր լուսանկարները խունանում են, հնանում են եւ շատերը չեն տեսնում։ Տվեք երկրորդ կյանք այդ լուսանկարներին։ Ուղարկեք մեզ, ուղարկեք այն մարդկանց, ովքեր Երևանի մասին գրում են եւ դեռ գրելու են, որպեսզի սերունդները տեսնեն։ Այսպիսին էր այսօրվա իմ հաղորդումը, այսպիսին էր այսօրվա մեր ժամադրությունը։ Չտխրեք, մեկ շաբաթից կրկին կհանդիպենք։ Եթերում ձեր հետ էր Արթուր Էլբակյանը եւ պետք է անպայման ասեմ, միշտ ձեր Արթուր Էլբակյան։ Ո՞նց եք, լավ եք։ Հրաշալի դեմքեր եմ տեսնում դալիճում, եւ բարեկամներ, եւ Facebook-յան ընկերներ, եւ հերուստատեսության աշխատողներ, մի խոսքով, սկսենք։ Ընկավ բեմ, Եղեսկուի Մետաքսա Սիմոնյանը թեքվեց տեսավ ինձ, երկար նայեց, զարմանքը չկարողացավ, ասաց՝ դուք ո՞վ եք։ Բարի ձեզ, սիրելի բարեկամներ։ Ձեր հետ է Արթուր Էլբակյանը եւ ցանկանում եմ շատ դժվար հիշողություն։ Սիրելի բարեկամներ, Երևանը սիրողներ, հայաստանցիներ, այս անգամ հանդիպում ենք Պասադենայի Boston Court հիասքանչ դահլիճում։ Սիրով սպասում եմ ձեզ։ Տոմսերի համար կարող եք զանգահարել 818 818 0101 հեռախոսահամարով։